Վեպը դա մի պատմություն է եւ ընթերցողը պետք է կարդա տեսնի այդ պատմությունը գրավեց իրեն թե չէ, որովհետեւ այսօր շատ գրողներ կան, որ անթադ գրում են տվայտանքների մասին իրենց, հոգեկան ինչ որ փորփրում են ինչ որ նյուանսներ, բան, բայց գրողները, չգիտեմ, Հոմերոսից սկսած պատմություն են պատմել եւ այդ պատմությունը ինքը ուղերձներ ունի, ինքը ունի այդ տվայտանքները, բայց ես չեմ ուզում, որ ես ինձ քչփորեմ եւ այդ քչփորոցին ներկայացնեմ ընթերցողին, ես ուզում եմ, որ պատմություն պատմեմ եւ ընթերցողը ինձ հետ գա, ընթերցողը նույնանա այդ հերոսների հետ, թեթեւ աղերսներ ունի վեպը Սերը Մոսկվայում վեպի հետ, բայց ընդհանուր առմամբ ես կարծում եմ, որ հենց ինքը որպես ուսանողական վեպ, գիտեք ինչ դժվարություն կա, ասենք ուսանողների կյանքը ես լիքը գողեցի, ես կողմից մի քիչ ջրիկ է, հա, այսինքն դա սերքնություններ, հետո շատ են հերոսներ, ասենք մեր կուրսում օրինակ 100 հոգի մարդ կար, դրանից պատմություն կերտելը շատ բարդ է, եւ եթե փորձեք հիշել հայ գրականության մեջ ուսանողական վեպ կամ չկա, կամ գուցե 1-2-ը մի կերպ հիշենք, այսինքն մարտահրավեր, ստեղծագործական մարտահրավերներից մեկը այդ դա հաղթահարելն էր, ուսանողական վեպ գրելը։ Բամբակի պատեր, այդ բամբակի պատերը, այդ այն դիմադրություն չենթադրող սահմանափակումներն էր, որ իշխում էր ուշխորթային շրջանում, կարծում եմ այդ տեսակետից Վարամը հաջողել է իբրև ուշխորթային շրջանի պատմագիր, որտեվ բամբակե պատերը ստեյության նրա 3-4 գործն է, հա, առաջինը պերեստրոյկային էր վերաբերվում, ավելի սողանքը այդպես երկրաշարժի ժամանակաշրջան, հետո բվեր, այդ տեսակետից ուշխորթային շրջանի իրոք մի մենք կարկառուն պատմագիր ունենք, որը թույլ է տալիս պատկերացում ունենալ այդ ժամանակաշրջանի համար մասին նաև այսօրվա սերնդի մարդկանց։ Ոսկեգույն խորհրդայինը չի կարող լինել եւ գույնզգույն նույնպես։ Վահրամի գիրքը այդ պատմության մասին է։ Վահրամի գրքի հերոսը հազարավոր ուսանողներից մեկն է, հայաստանյան ուսանողներից մեկը, որը այդ հազարներից տարբերվում է էապես, տարբերվում է նրանով, որ նրա գլխում հարցեր են ծագում եւ նա սկսում է այդ հարցերի պատասխանները փնտրել։ Ես կարդացել եմ Վահրամի նախորդ գրքերը, նույնպես այս գրքը ես առանձնացնում եմ ոչ միայն Վահրամի գրքերից, այլ նաեւ այլ գրքերից, որոնք հրատարակվում են, որոնք ես կարդում եմ եւ կարդում եմ սիրով։ Տարբերվում է մյուսներից նրանով, որ ինչ որ իմաստով կարելի ասել, որ սա նոր երևույթ է մեզանում։ Մենք մեր ոչ հարավոր անցյալը, խորհրդային իրականությունը չենք ճանաչում։ Չենք ճանաչում դա ոչ որպես տեսաբաններ եւ ոչ էլ որպես գեղարվեստական նյութ։ Մեր 2-3 տարի առաջվա պատմությունը, ասենք 30 տարի առաջվա պատմությունը նոր դեռ պետք է մեզ համար դառնա գեղարվեստական գրքի նյութ։ Նոր մենք պետք է կարողանանք հասկանալ ինչ իրականության մեջ ենք մենք ապրել, որտեղից ենք գալիս եւ ինչպիսին է եղել այդ իրականությունը։